Հայաստանի Հանրապետության վարչապետի մամուլի խոսնակ Մանե Գևորգյանն իր Facebook-յան էջում գրել է. Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հունվարի 11-ին աշխատանքային այցով կմեկնի Ռուսաստանի Դաշնություն։ Մոսկվայում նախատեսված է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի և Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևի երկկողմ հանդիպումը։ Այցի շրջանակներում վարչապետը նաև առանձնազրույց կունենա Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ։ Նշեմ, որ երկկողմ հանդիպման նախապես պլանավորված օրակարգը տնտեսական բնույթ ունի, որը վերաբերվում է տարածաշրջանային կոմունիկացիաների բացմանը, միջազգային բեռնափոխադրումների իրականացմանը, այդ թվում Հայաստանից դեպի Ռուսաստանի Դաշնություն, Իրանի Իսլամական Հանրապետություն, ինչպես նաև Հայաստանի կենտրոնական հատվածներից Նախիջևանի երթուղով դեպի Սյունիքի մարզ։ Ադրբեջանական կողմը և հայկական որոշ շրջանակներ անընդհատ շրջանառում են այսպես կոչված Մեղրիի միջանցքի թեման, սակայն ինչպես բազմիցս նշվել է նոյեմբերի 9-ի երկկողմ հայտարարության մեջ, չկա ոչ Մեղրի, ոչ էլ Հայաստանի տարածքով միջանցք ստեղծելու մասին որևէ դրույթ։ Հայկական կողմի համար սակայն անկյունաքարային և սկզբունքային է գերիների վերադարձի, ադրբեջանցիների թիկունքում մնացած մեր զինվորների որոնողափրկարարական աշխատանքների, զոհվածների մարմինների հայտնաբերման, անհետ կորածների ճակատագիրը պարզելու խնդիրը։ Առանց այս հարցերի լուծման կամ էական առաջընթացի չափազանց դժվար կլինի տնտեսական օրակարգի արդյունավետ քննարկումը, և հայկական կողմը այս խնդրի քննարկումը համարում է մոսկովյան հանդիպման առանցքային թեմաներից մեկը։ Ընդգծեմ նաև, որ Մոսկվայում Ղարաբաղի հարցի կամ տարածքային որևէ հարցի լուծման վերաբերվող փաստաթղթի ստորագրում չի նախատեսվում։ Եթե հանդիպման ընթացքում օրակարգային հարցերի, այսինքն տնտեսական թեմաների, գերիների փոխանակման, անհետ կորածների հարցի շուրջ հնարավոր լինի հասնել համաձայնությունների, հնարավոր է հանդիպման արդյունքների վերաբերյալ համատեղ հայտարարության ստորագրում։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրել է. Վերջին օրերին մի շարք չկայացած վերլուծաբաններ, կիսաքաղաքագետներ և թալանչիներ օր ու գիշեր զառանցում էին, որ Նիկոլ Փաշինյանը հունվարի 11-ին Մոսկվայում տեղի ունեցող երկկողմ հանդիպմանը մի շարք հայտարարք փաստաթղթեր է ստորագրելու, ընդհուպ միջև Հայաստանը վաճառելու. Սիրելի հայրենակիցներ, միշտ էլ ժամանակը բոլոր հարցերի պատասխանն իր տեղն է դրել, ապա այդպես էլ հունվարի 11-ի երկկողմ հանդիպման արդյունքները կտեսնենք, բայց այն, որ Արցախի շուրջը արտաքին բանակցությունները իջել և դարձել էին արք ու վաճառքի մակարդակին, դա էլ տեսանք, որ Սերժ Լուկաշենկո արք ու վաճառքը 6 միլիարդից ավարտվեց, ցավոք սրտի չիմացանք, Ալիևը վերջը ինչքանով ձեռքի տվեց։ Այժմ անհամբեր սպասելու եմ այն վնգստացող թալանչիների արդարացմանը, երբ վաղը կպարզվի, որ Նիկոլ Փաշինյանի բանակցությունները և ստորագրման արդյունքները իշահ են լինելու Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի բարեկեցության ապագայի հետ գրություն։ Նաև ցանկանում եմ հարությունը տեղեկացված լինի, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը վերջին 7-8 ամիսներին բացարձակ մեկուսացված է, և նա բոլորի հետ աշխատում է օնլայն ռեժիմով։ Նա գտնվելով Կրեմլովսկի դվորեցում իր աշխատողներին ևս իր հետ մեկուսացած է պահում, խուսափելով համաճարակի վարակվելու վտանգից։ Նույնիսկ իր նախարարների հետ հանդիպում է այն պարագայում, որ նախարարները իր հանդիպումից առաջ մեկուսանում են, և թեստի պատասխանը լինում է բացասական, ուստի չեն բացա որ թե Փաշինյանը, թե Ալիևը վերջին օրերին հնարավորինս մեկուսացած լինեին, բայց նաև հավատում եմ, որ երկկողմ այս հանդիպումով կավարտվի տարածաշրջանում առկա մի շարք պատերազմական վախը, և գերեվարվածների ու անհետ կորածների խնդիրները շատ արագ կլուծվեն։ Սիրելի հայրենակիցներ, մենք այժմ դժվարին ժամանակահատվածում ենք ապրում, բայց պետք է միասնական ուժերով հաղթահարենք և կառուցենք մեր հզոր ապագան և ունենանք հզոր Հայաստան։ Զերծ մնացեք չկայացած վելուծաբան և ինքնահաստատված թալանչի ընդդիմությունից և իրենց լրատվականներից, այլևս թավիշ չի լինելու։ Thank you.
Այսօր պաշտոնապես հաստատվեց որ հունվարի 11-ին նախատեսված է Պուտին-Փաշինյան-Ալիև Երրակող հանդիպում։ Մինչ այդ տարբեր հարթակներում կողմերը հասցրել են տեղորոշվել ըստ էության խոսելով այն մասին, թե ով ինչպես է պատկերացնում բանակցային ֆորմատը։ Պատերազմի արդյունքները հանգեցրել են նրան, որ հայկական կողմը ստիպված է եղել թողնել նախկին Լղիմի շուրջ գտնվող 7 շրջանը, ինչի մասին 94 թվականին սպանդում էր թե ադրբեջանական կողմը, թե Մոսկվան, որն այս քայլը դիտարկում էր որպես Արցախյան հիմնախնդրի կարգավորման հիմնական բաղադրիչներից մեկը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը դեռևս հունվարի 4-ին հրապարակած իր հոդվածում անդրադարձել էր հարցին, թե ինչ իրավիճակում է ժառանգվել Լեռնային Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացը։ Մասնավորապես, վարչապետը նշել էր, որ վերջին 10 տարվա ընթացքում Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման բանակցություններում եղել են մի քանի առանցքային հանգրվաններ։ Առաջինը Կազանյան գործընթացն էր, որով ենթադրվում էր, որ տարածքները 5+2 բանաձևով պետք է հանձնվեն Ադրբեջանին, Արցախը պիտի ստանա միջանկյալ կարգավիճակ, իսկ վերջնական կարգավիճակը պիտի ստանար հաստականների վերադարձից հետո տեղի ունենալիք հանրակվեի միջոցով։ Սակայն 2011 թվականի հունիսի 24-ին Իլհամ Ալիևը հրաժարվեց ստորագրել Կազանյան փաստաթուղթը, հարուցելով Սերժ Սարգսյանի տարակ ուսանքը։ 2016 թվականի նոյեմբերի 17-ին Ռոսիա հեռուստաալիքին տված հարցազրույցում Կազանյան փաստաթուղթի ճակատագրի մասին խոսելով Հայաստանի երրորդ նախագահը հայտարարեց, թե Հայաստանը պատրաստ էր Ադրբեջանին հանձնել 7 շրջան, բայց Ադրբեջանը ուզում է ավելին։ Ավելին, 2011-ին Հայաստանը պատրաստ էր հանձնել 7 շրջանը, իսկ Ադրբեջանը ուզում է ավելին, իսկ ինչը կարող է լինել ավելին։ Կազանյան փաստաթղթի ճստորագրումով Իլհամ Ալիևը տվել է այդ հարցի պատասխանը։ Նախ եւ առաջ Ղարաբաղի կարգավիճակը, այսինքն Ադրբեջանի կազմից դուրս Ղարաբաղի կարգավիճակի բացառումը։ Սա դեռ 2011 թվականին։ Դրանից հետո Ադրբեջանի ախորժակը ավելի է բացվել եւ սրավակայությունն է դառնում այն, որ 2013 թվականից իրավիճակը շփման գծի երկայնքով եւ հայ-ադրբեջանական սահմանին աննախադեպ կերպով սրվում է։ 2013-ին ծնվում եւ 2015-ին վերջնականորեն ձևակերպվում են հիմա արդեն հանրահայտ ռուսական առաջարկները, որոնք նախատեսում են 7 տարածքների վերադարձը Ադրբեջանին 5 գումարած 2 բանաձևով՝ փախստականների վերադարձ, ռուս խաղաղապահների տեղակայում։ Առաջարկությունների փաթեթը որևէ կերպ չէր անդրադառնում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցին։ Շրջանցում էր այդ հարցը։ Նույն հոդվածում վարչապետն ընդգծել էր, որ 2013-ին ծնվում եւ 2015 թվականին վերջնականորեն ձևակերպում են հիմա արդեն հանրահայտ ռուսական առաջարկները, որոնք նախատեսում են 7 տարածքների վերադարձ Ադրբեջանին 5+2 բանաձևով՝ փախստականների վերադարձ, ռուս խաղաղապահների տեղակայում։ Առաջարկությունների փաթեթը որևէ կերպ չէր անդրադառնում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցին։ Շրջանցում էր այդ հարցը։ Ֆորմալ առումով 2016 թվականից հետո էլ բանակցային գործընթացը շարունակում է տեղի ունենալ Մադրիդյան սկզբունքների կամ դրանց կոնֆիգուրացիայի հիման վրա, բայց ռուսական առաջարկները կան, գոյություն ունեին եւ նրանց ներկայությունը զգացվում էր ամենուր, առնվազն այն դրամաբանությամբ, որ 7 տարածքների հանձնումը 2018 թվականի դերությամբ բանակցային գործընթացի հիմնական, եթե ոչ միակ թեման էր։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի կարգավիճակին, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունն ըստ Փաշինյանի արդեն տեղավորվել էր այն դրամաբանության մեջ, որ այդ հարցը քննարկելի է այնքանով, որքանով քննարկելի է Ադրբեջանի համար։ Բոլոր համանախագահները համակերպվել էին այս մտքի հետ եւ ռուսական առաջարկներն ըստ էության համանախագահության առաջարկներն էին։ Ասենք պաշտոնական Երևանը գոնե նախկինում եւ գոնե առերևույթ այս տարբերակը չէր մերժել։ Նագորնի Ղարաբաղի Արմենիա Значит, оставляют те территории. Մենք միշտ բազում տարիների ընթացքում հիմք ենք ընդունել այն, որ Ադրբեջանին պետք է վերադարձվեին Լեռնային Ղարաբաղի շուրջ պահվող շրջանները։ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը պետք է մնա անփոփոխ, այսինքն պետք է կարգավորվի հետագայում։ Լեռնային Ղարաբաղում պետք է հաստատվի ստատուս քվոն, բայց Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միջև շփման հնարավորության պարտադիր ստեղծմամբ, ինչի համար էլ ենթադրվում էր այսպես կոչված Լաչինի միջանցքի ստեղծումը, այսինքն Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի միջև կապի միջանցքը։ Ну каждый раз азербайджанская сторона предъявляла все новые требования. Կոնկրետ Մոսկվայի դիրքորոշումն Արցախի կարգավիճակի հարցում առերևույթ փոփոխության գոնե պաշտոնական մակարդակում չի ենթարկվել։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը դեկտեմբերի 17-ի մամուլի ասուլիսում անդրադառնալով Արցախյան հիմնախնդրին պնդեց, թե ներկա իրավիճակը պիտի հաստատվի որպես ստատուս քվո, իսկ Արցախի իրավական կարգավիճակի հարցը կքննարկվի հետագայում պայմանով, որ մինչ այդ պիտի պարտադիր կերպով պահպանվի կապը Հայաստանի եւ Արցախի միջեւ։
Պաշտոնական Երևանը տարբեր մակարդակներով արդեն հայտարարել է, որ Բաքուն խախտում է նոյեմբերի 10-ի հայտարարության դրույթներն ու ոտնահարում է միջազգային իրավունքի նորմերը, ռազմագերիների նկատմամբ քրեական գործեր հարուցելով և պատերազմի հետևանքով գերության մեջ հայտնված անձանց փորձելով ներկայացնել որպես դիվերսանտների կամ ահաբեկիչների։ Համենայնպես, դատելով վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերջին գերառումից, Պաշտոնական Երևանը փորձելու է ոչ թե քաղաքական լուսման շուրջ պայմանավորվածություններ ձեռք բերել, ինչնաստեղության այս պահին հնարավորել չէ, այլ հասնել նոյեմբերի 10-ի Ռուսաստանի, Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների համատեղ հայտարարության կետերի առաջնային իրականացմանը։ Առաջին, հայտարարության 8-րդ կետի լիարժեք իրագործում, ըստ այդմ, պետք է տեղի ունենա գերիների, պատանների և այլ պահվող անձանց, ինչպես նաև մարմինների լիարժեք փոխանակում։ Մեզ համար կարևոր է նաև տեղի ունեցած ռազմական գործողությունների գոտում ծավալուն որոնողափրկարարական աշխատանքների իրագործումը։ Երկրորդ, տարածաշրջանի բոլոր տնտեսական և տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակում, ինչը նշանակում է ինչպես Հայաստանի կողմից Ադրբեջանի տարածքով բեռնափոխադրումներ և տրանսպորտային հաղորդակցություն դեպի Ռուսաստան և Իրանի Իսլամական Հանրապետություն, այնպես էլ Ադրբեջանի կողմից Հայաստանի տարածքով բեռնափոխադրումներ և տրանսպորտային հաղորդակցություն դեպի Նախիջևան։ Կարելի է ենթադրել, որ հայկական կողմն ակնարկում է, թե առանց այս երկու կետի լիարժեք իրականացման խնդրի քաղաքական կարգավորման մասին խոսք գնալ չի կարող։ Հետևաբար դժվար է նաև պատկերացնել, թե Մոսկվայում լինի, Վաշինգտոնում կամ Փարիզում առաջիկայում հնարավոր է լինելու ստորագրել որևէ փաստաթուղթ, որում խոսք կգնա թե Արցախի խնդրի կարգավորման, թե Հայաստանի ու Ադրբեջանի սահմանների մասին։ Ասենք այս վերջին կետի համար կողմերը դեռ պիտի կարողանան ընդհանուր լեզու գտնել, առնվազն դեմարկացիայի գործիքների մասով։ Չես եկավ ներքի վրա, կան չես ասաց, յա մարութա բացրիք աստվածածի, յա խաչ պատերազմին ինչ վերի մաչ թեմ, կան չես զարգեց թուրկեցածի։ Հեքիաթ ասաց Հայկ Կիրակոսյանին իր ինքնության բացահայտման ճանապարհը տարել է դեպի մեր ջութազնավեպը, Սասունցի Դավիթ էպոսը կամ ինչպես ինքն է նախընտրում Ջոջածտան գիրքը։ Սասնածռերի համահավաքի տարիների ուսումնասիրությամբ նա պարզել է մեր հարատևության էպոսի գաղտնագրերը, գլխավոր ուղերձներն ու ազգային գաղափարախոսության հիմքերը։ Շատ մտավորական է, ցավոք իրենցից որոշները չակերտավոր մտավորական են, դերևս ազգային գաղափարախոսություն են մոգոնում, որոնում կամ փնտրում։ Մենք ազգային գաղափարախոսություն ունենք, ամբողջ ազգային գաղափարախոսությունը, ամբողջ պետականաշինության մոդելը հիմնվում է մեր ազգային հնագույն գրքի, այն է Ջոջաստան կամ Սասնածռեր ցուցազնավեպի վրա։ Ազգային կենսունակության ուժը, որ խտացել է էպոսի տարբեր մշակումներում, պատմության ամենաօրհասական փուլերում, ոգեշնչել է ոչ միայն մեր ժողովրդին, այլև ազգային մշակույթի մեծերին։ 1939-ին էպոսի հազարամյակի առիթով Ռուսերեն ակադեմիական հրատարակության պատկերազարդումը օրբելու ընտրությամբ կատարեց Երվանդ Քոչարը։ Երկիրը խեղդված էր ստալինյան բռնապետության, մատնությունների և կեղծիքի մեջ, իսկ Քոչարի հզոր էպիկական շարքը 7 հարթական դակներով բացում էր մեր հոգեկերտվածքի և ազատաբաղձության գաղտնագրերը, որ հատկապես արդեական են այսօր։ Գրաֆիկական էջերի ոճավորման մեջ, այնտեղի ամենա նյուանսներում, այդ պերսոնաժների, հագուստների, ոճավորված ձևերի, այդ ամենիչում կա իր այն ինտելեկտուալ բազան, որ գրում էր ինքը Քոչարը, հայկականության մասին, մեր հնագույն ավանդույթների մասին, հասկացողները այդ պատգամները կգտնեն, այդ ծածկագրերը կգտնեն։ Տիեզերավեպը ժամանակին խիստ ոգեշնչել է նաև Հայկի հայրիկին, գեղանկարիչ Արշավիր Կիրակոսյանին, դարձել նրա տարբեր տարիների գործերի անփոփոխ թեման։ Հայկի գնահատմամբ Ջոջածտան արժե համակարգը, այնինչ հազարամյակներով խտացրել, բյուրեղացրել է հայկական հավաքական միտքը, այսօր կարող է որպես պետության մոդել ծառայել հայությանը, այն է երկիրն ու պետությունը ղեկավարել ինչպես տունդ և ընտանիքդ ես ղեկավարում։ Մեզ համար բոլոր ոլորտները շենացնելու ուղեցույց պիտի լինի էպոսը և էպոսի մեկնաբանություն հանդիսացող հայ ժողովրդական հեքիաթը։ Այդ մոդելը տան սկզբունքն է, իսկ մենք տան ընկալումը ունենք անգամ ինտուիցիոն սրտի մակարդակում, ինչ կարելի է տան մեջ անել, ինչ չի կարելի տան մեջ անել։ Իսկ էպոսի ամենախորհրդավոր և ողբերգական պատումի փոքր մհերի ագրավաքարում փակվելու առիթով հեքիաթասացը դարձյալ հղում է անում ցուցասնավեպում ամբարված ժողովրդական կենսափորձին, համայն հայությունը անելիք ունի։
Ուղերձը հստակ է, որ աշխարհ կավերվի, նորը շինվի, երբ որ ծորեն եղնի քանց մասուրմի ու գարին եղնի քանց ընկուզմի, այն ժամանակ հրամանք կա, որ դուրս գանք այնտեղեն։ Մեր անելիքը ծորենը մասուրի և գարին ընկուզի չափ դարձնելն է, որովհետև այդտեղ չափից ավելի մեծ խորհուրդ կա։ Հետպատերազմական ցնցումների մեջ գտնվող Հայաստանին էպոսի փրկության ծածկագրեր ու կենսական լիցքեր է հուշում հստակ և հասցեագրված յուրաքանչյուրին։ Ագրավաքարից դուրս գալու և հողը պնդացնելու ժամանակն է։ Նունե Ալեքսանյան, Հակոբ Թումանյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։